Կարև ձեզ, սիրելի ռադիոդիտողներ, 5-րդի ուղիղ եթերում հայլուրն է շարունակում աշխատանքը։ Այսպես Հայաստանում եւ Արցախում այսօր ոգեկոչում են հայոց ցեղասպանության զոհերի հիշատակը 104-րդ տարելիցի արարողությունները Երևանում սկսել են ծիծեռնակաբերդի բարձունքից։ Այս պահին ուղեկապով միանանք ծիծեռնակաբերդ, որտեղ աշխատում է իմ գործընկեր Լարա Ռաքելյանը։ Լարա, խնդրեմ, դու եթերում ես։ Ողջույն Լիլիթ, սիրելի հեռուստադիտողներ, հայլուրի թիմը շարունակում է աշխատել ծիծեռնակաբերդի բարձունքում, որտեղ վաղ առավոտից մարդաշատ է, ոստիկանները նույնիսկ ստիպված են լինում երբեմն ինձնից ձախ ընկած այս հատվածում դադարեցնել մարդկանց հոսքը, որպեսզի անմար կրակի մորդ գոյացող հերթը հասցնի մի փոքր հանդարտվել։ Մարդիկ գալիս են ամբողջ ընտանիքով, 3 սերունդ հիմնականում իրար ձեռք ձեռքի բռնած գալիս են, ամենափոքր երեխայից մինչև տատիկներ ու պապիկներ, ծնողները հիմնականում ասում են, որ բերում են փոքրիկներին, որպեսզի նրանց իրենց միմի ծաղիկը անմար կրակի մոտ դնելով արդեն փոքր տարիքից իմանան, թե ինչ է տեղի ունեցել իրենց պապիկների, տատիկների հետ 15 թվականին։ Սիրելի հեռուստադիտողներ, լրագրողները ծիծեռնակաբերդի բարձունքում արդեն տեսել են խորհրդարանական 3 ուժերին, հիմա սպասում են արտախորհրդարանական դիմություն համարվող հանրապետական կուսակցության անդամներին, սպասվում է, որ այստեղ կլինի նաև 3-րդ նախագահ Սերժ Սարգսյանը, որը, ինչպես գիտեք, հրաժարականից հետո դեռ հրապարակային խոսքով ելույթ չի ունեցել, հանդես չի եկել և սպասվում է, որ գուցե այսօր կպատասխանի որոշ հարցերի։ Այս պահին այսքան է, Լիլիթ։ Շնորհակալություն, Լարա։ Ես նշեմ, որ ծիծեռնակաբերդում այն ավելի վաղ եղել Հայաստանի աշխարհի և հոգևոր առաջնորդները, մանրամասներն առաջարկում եմ դիտել ռեպորտաժում։ Հայաստանի բարձրագույն հոգևոր և աշխարհիկ ղեկավարությունը, Հայաստանի դիվանագիտական կորպուսի, միջազգային կազմակերպությունների ներկայացուցիչները առավոտյան 9-ից արդեն ծիծեռնակաբերդի բարձունքում էին։ Ամենայն հայոց կաթողիկոսը Սուրբ Նահատակների բարեխոսական կարգ կատարեց։ Վարչապետն ու նախագահը ծանոթացան նաև հայոց ցեղասպանության 150-ամյա վկաները, Կոմիտաս վարդապետ և Հովանես Թումանյան խորագրով ցուցադրությանը։ Թանգարանից հետո երկրի ղեկավարությունը հեռացավ հուշահամալիրից։ Նախագահ Արմեն Սարգսյանի ուղերձում ասվում է, որ հայոց ցեղասպանության անպատժելիությունը դուր բացեց մարդկության դեմ հետակա ծանր հանցագործությունների և ցեղասպանությունների առջև։ Այն զգոնության դաս պետք է լինի բոլորի համար։ Մարդկության դեմ գործած այդ ահավոր ոճրի միջազգային ճանաչումը և դատապարտումը կարևոր քայլ պետք է դառնա դրա կրկնությունը աշխարհում որևէ տեղ բացառելու նպատակով։ Ցեղասպանության ենթարկված ժողովուրդը Հայաստանի վարչապետի կարծիքով ոչ միայն բնաջնջվել է ֆիզիկապես, այլ նաև զրկվել է իր հայրենիքում ապրելու իրավունքից։ Նրանց հիշատակը վառ պահելով, պայքարելով արդարության վերականգնման համար մենք ձեռք կբերենք անմահություն, ուստի մենք հետևողական ենք լինելու հայոց ցեղասպանության միջազգային ճանաչման գործում։ Հայաստանի արտգործնախարարը համաձայն չէ լրագրողների այն դիտարկմանը, թե հայոց ցեղասպանության միջազգային ճանաչման գործընթացը կանգ է առել։ Ինչպես կարող է կանգնել հայոց ցեղասպանության ճանաչման գործընթացը, որը ի դեպ ոչ ուղղակի քայլ է հայոց ցեղասպանության մեր արդարությունը ճանաչելու, այլ նաև քայլ է ցեղասպանությունները կանխարգելելու, որովհետև դա պատգամ է, որ անպատժելիությունը չի աշխատելու։ Ինչու Նիկոլ Փաշինյանը ԵԽԽ ամբիոնից չխոսեց հայոց ցեղասպանության մասին, հատկապես երբ ելույթ ունեցավ ապրիլին։ ԵԽԽ-ում խոսեց այն ամենի մասին, որոնք առարկայական էին այդ ելույթի համար, ասաց Զորաբ Մնացականյանը։ Դուք ինչ եք ենթադրում, որ նախ վարչապետը, որ չխոսեց, դրանից ինչ-որ մի բան փոխվեց։ Դուք չգիտեք, թե ինչպես է վերաբերմունքը յուրաքանչյուր հայի կառավարությունում լինի, թե որտեղ լինի։ Այս ամենա ծանրագույն, ամենամեծ խնդիրներից մեզ որպես ժողովրդի։ Դաշնակցության բյուրոյի ներկայացուցիչի կարծիքով ցանկալի կլիներ, որ վարչապետը և հրախորդի ամբիոնից իր ելույթում խոսեր ցեղասպանության ճանաչման մասին։ Հայապական դաշնակցության համար կան դարբեր հարթակներ, և այդ ուղղությամբ ակնկալում ենք, որ մի քիչ ավելի խտանա այդ աշխատանքը, ավելի լավ համատրվի այդ աշխատանքը, և բոլորով մենք բարձրացնենք ձայն ավելի բարձր մակարդակի, և այդ կլինի համատրումով ընդհանրապես։ Ավելի վաղ ծիծեռնակաբերդի հուշահամալիրում Հայաստանի երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչայրյանի անունից ծաղկե պսակ էր տեղադրվել։ Քոչայրյանի նախագահության շրջանում 15-ից ավել երկրներ ճանաչեցին և դատապարտեցին ցեղասպանությունը։
ԲՀԿ նախագահ Գագիկ Ծառուկյանը վստահ է, Թուրքիան վաղ թե ուշ ճանաչելու է ցեղասպանությունը, ասում է, արդարությունը հիվանդանում է, բայց չի մեռնում։ Մեր սփյուռքահայությունն էլ մեր ամբողջ ազգը, որը տեսնելով իրոք դա այն օրն է, որը սկում են եւ հիմնական նպատակը, որ դա ճանաչում ունենա, որ գոնե կարողանանք ինչ որ ասենք, թե մեր ազգի համար ինչ որ քայլեն կատարել։ Ամերիկան արդեն 47-րդ նահանգը, որը ճանաչում է, ուզում է ճանաչել, Ֆրանսիան, Ֆրանսիայի նախագահ, որ ընդունեց այսօր ապրիլի 24-ը ամեն տարի այո ցեղասպանությանը սկողոր, ցեղասպանության դեմ ուղված հիմնական հակակայլը դա պետականության վերականգնումն ու հզորացումն է։ Ինչ վերաբերում է հատուցման, այո, դա նույնպես արտահայտում է գլխավոր միտքը, բայց մենք ավելի ճիշտ գնահատականը տվել ենք 87 թվականի անկախություն թերթի առաջին համարում։ Մեր սերնդի գլխավոր առաքելությունն է ցեղասպանության հետևանքների վերացումը։ Քաղաքական իշխանությունը անում է ամեն ինչ, որպեսզի ոչ միայն այս համալիրը, այլ ընդհանրապես եւ բոլոր հուշահամալիրները լինեն պաշաճ որակով կազմակերպված եւ այս տիպիկ միջոցառումները լինեն պաշաճ որակով կազմակերպված եւ դուք դա տեսնում եք։ Շնորհակալություն կներեք։ Քաղաքապետը նաեւ հայտարարեց, որ ցեղասպանության ճանաչումը ոչ այնքան մեզ է պետք, որքան աշխարհին։ Կարնե Մանգասարյան, Նորա Շարբաթյան, Հայլուր։ Շարլ Ազնավուրի որդին Նիկոլ Ազնավուրն այսօր ծիծեռնակաբերդի բարձունքին խոսել է հոր երազանքից։ Ազնավուրն ուզում էր, որ հայ ժողովուրդն ապրի խաղաղության մեջ։ Հայրս կուզեր, որ այսօր այստեղ ներկայացնեմ մեր ամբողջ ընտանիքը։ Ես իհարկե շարունակելու եմ բարձրացնել ցեղասպանության ճանաչման հարցը, ինչպես հայրս էր անում, բայց ուզում եմ շեշտել, որ նա երբեք չի ատել հարցի մյուս կողմում կանգնած ժողովրդին։ Նա միշտ երազել է խաղաղության մասին, առանց ատելության։ Միացյալ Նահանգներն այս պատմական իրողությունը չի ժխտում, այսօր ծիծեռնակաբերդի հուշահամալիրում լրագրողներին ասել է Հայաստանում ԱՄՆ դեսպանը։ Ինչպես գիտեք, հայկական երկրորդ ամենամեծ գաղթօջախը համարվող Ամերիկայի 50 նահանգներից 49-ը բացի Միսիսիպից ճանաչել են հայոց ցեղասպանությունը, բայց Սպիտակ տան ղեկավարները դեռ խուսափում են ցեղասպանություն բառն օգտագործելուց։ Դեսպան Լին Թրեյսին այսօր նաև շեշտել է 1915 թվականին տեղի ունեցածը 20-րդ դարի վատթարագույն վայրագություններից մեկն է։ Այսօր մենք հիշատակի եւ հարգանքի տուրք ենք մատուցում։ Միացյալ Նահանգներում իմ հաստատման լսումների ժամանակ ես նշել եմ եւ նորից կնշեմ, որ Միացյալ Նահանգները այս պատմական դեպքերը, պատմական իրողությունները չի ժխտում եւ այն, ինչ տեղի է ունեցել 1915 թվականի դա 20-րդ դարի խոշորագույն վատթարագույն վայրագություններից մեկն է եւ մեզ շարունակում է ոգևորել տոկունությունը, որ մենք տեսնում ենք հայ ժողովրդի մոտ։ Հայոց ցեղասպանության 104-րդ տարելիցի կապակցությամբ ուղերձը հղել Եվրոպական ժողովրդական կուսակցության նախագահ Ժոզեֆ Դոլը, նա նշել է պատճառը, թե ինչու է կարևոր հիշել հայոց ցեղասպանությունը։ Իր Facebook-յան էջում Դոլը գրել է, որ կանգնած է հայ ժողովրդի կողքին։ Հիշելը պարտադիր է ոչ միայն հարգանքի տուրք մատուցելու համար բոլոր նրանց, ովքեր կորցրեցին իրենց կյանքը, ընտանիքներն ու տները, այլև անցյալի սխալները չկրկնելու համար։ Սա է պատճառը, որ դեռևս 2015 թվականի մարտին հայոց ցեղասպանության 100-երորդ տարելիցին Եվրոպական ժողովրդական կուսակցությունը հայոց ցեղասպանությունը եւ եվրոպական արժեքները բանաձև ընդունեց։ Ստեփանակերտում ցեղասպանության զոհերի հուշահամալիրը այցելել Արցախի նախագահ Աբակո Սահակյանը Հանրապետության բարձրաստիճան ղեկավարության ուղեկցությամբ, ծաղիկներ դրել մեծ եղեռնի անմեղ զոհերի հիշատակը հավերժացնող հուշակոթողին։ Հայկական երկրորդ հանրապետության նախագահ Աբակո Սահակյանի ուղերձում կարդում ենք. «Այս օրը մենք բոլորս միասին ենք Հայաստանում, Արցախում և Սփյուռքում, միասին ենք հոգով և մտքով, բոլորս ծաղիկներ ենք խորարում մեր սրբադասված նահատակների հիշատակին»։ Ցեղասպանությունը չճանաչելը, ցեղասպանությունը չդատապարտելը, դա ինքը հանցակցություն է այդ մեծ նաև հանցագործություններին, եւ այս իմաստով վստահ եմ, որ համայն հայությունը ամեն տարի ապրիլի 24-ին աշխարի բոլոր կետերում շարունակելու է իր ավանդը, իր նպաստը բերել այն ընդհանուր պայքարին, որ այսօր մարդկությունը տանում է եւ պետք է տանի պահպանելու համար այն արժեքային համակարգը, հանուն որի հենց մարդկությունը ստեղծվել է։
Թբիլիսիում տեղի ունենում բողոքի ցույց Թուրքիայի դեսպանատան դիմաց ցեղասպանության ճանաչման և հատուցման պահանջով։ Վրաստանի հայ համայնքի բողոքի ցույցին նախորդել է Աթաթուրքի նկարներով ցուցահանդես, նվիրված ազգային ինքնիշխանության և երեխաների տոնին, որը Թուրքիայում նշվում է ապրիլի 23-ին։ Զարմանալի է, որ խորհրդավոր ցուցահանդեսի կազմակերպիչներից ոչ ոք չկար տեղում, միայն ոստիկաններ են եղել ու վրացեր են երգող երեխաներ։ Թբիլիսիում երեկոյան ջահերով երթ էր Երևանում եւս Ազատության հրապարակից ավանդական ջահերով երթը գնացել է դեպի Ծիծեռնակաբերդի հուշահամալիր։ Երթի այս տարվա կարգախոսն էր ամբողջական եւ արդար հատուցում։ Մեր բողոքի ձայնն ենք բարձրացնում ժխտողականության դեմ եւ պահանջում ենք արդարացի եւ ամբողջական հատուցում։ Ազատության հրապարակից 20-րդ անգամ մեկնարկեց հայոց ցեղասպանության զոհերի 104-րդ տարելիցի ոգեկոչմանը նվիրված ջահերով երթը ամբողջական և արդար հատուցում կարգախոսով։ Այս տարի էլ երթին մասնակցում են հազարավոր երիտասարդներ Հայաստանից, Արցախից ու Սփյուռքից։ Ինչպես միշտ, ապրիլի 23-ի երթեր անցկացվել են Հանրապետության տարբեր քաղաքներում ու գյուղերում, բոլորի շուրթերին հատուցում բառն է հնչել։ Սա արդեն ավանդույթ է դարձել։ Իմիջիայլոց շատ կարևոր բան ասեմ, որ մենք ջահերով երթ իրականացնում ենք ոչ միայն մայրաքաղաք Երևանում, այլ Հայաստանի 19 քաղաքներում հենց այս պահին ջահերով երթը իրականանում, որը իրականացնում է Դաշնակցյան ուսանողական և երիտասարդական միությունները։ Առաջին անգամ ջահերով երթ Հայաստանում եղավ 1999-ին մի խումբ դաշնակցական երիտասարդների նախաձեռնությամբ։ Նրանք այդ օրերին չէին էլ պատկերացնում, որ երթը տարիներ անց կվերածվի ոչ միայն համապետական, այլև համահայկական ու համազգային պահանջատիրական երթի։ Այս երթը շարունակական է լինելու մինչև ամբողջական փոխհատուցում ու տարես տարի նոր երիտասարդներ են ներգրավում։ Սա մեր պայքարն է, որ ունենալու է հաղթանական ավարտ։ Ազատության հրապարակից մեկնարկած ջահերով երթը ավարտվեց հայոց ցեղասպանության զոհերի հուշակոթողի մոտ։ Անմար կրակի մոտ խոնարհվեցին ցեղասպանությունը ճանաչած երկրների դրոշներն ու պահանջատիրության ջահերը։ Հայկ Նավասարդյան, Միլենա Պողոսյան, Այլուր։ Գերմանիայում գործող միությունը ընդդեմ ցեղասպանության կազմակերպության թուրք և քուրդ անդամներն արդեն 20-րդ տարին է գալիս են Հայաստան ծաղիկներ խոնարհում անմեղ զոհերի հիշատակին ու նվիրատվություն անուն ցեղասպանության թանգարանին։ Նրանց հետ իմ հարցազրույցը ամբողջությամբ կարող եք դիտել մեր երեկոյան թողարկումից հետո, իսկ այժմ մի հատված։ Ձեր երեխաների հետ միասին եք եկել, խնդրեմ։ Ազգությամբ թուրք Ալի Էրթեմն ու քուրդ Էրան Գյուրդյուզն այս տարի Հայաստան են եկել իրենց երեխաների հետ։ Դեռևս 15 տարի առաջ են որոշել, Ծիծեռնակաբերդում ծաղիկներ պիտի խոնարեն նաև իրենց երեխաները։ Մենք ուզում ենք մի սերունդ դասի արակել, որը կմիանա պատմության ճշմարտություններին ու չի հերքի ցեղասպանության փաստը։ Գուցե դա օվկիանոսի մեջ մի կաթիլ լինի ու սիմվոլիկ նշանակություն ունենա, բայց մենք հավատում ենք, որ դա կարևոր է։ Միության անդամներն ասում են, որ Թուրքիայում տիրող ազգայնամոլությունը հասնում է նաև Գերմանիայի թուրքերին։ Այդ իրավիճակում հեշտ չէ գործելը։ Նման հարցերի նկատմամբ բաց են հատկապես ազգային փոքրամասնությունների ներկայացուցիչները, ասենք քրդերը։ Թուրքեր էլ կան իհարկե, ու հատկապես նրանց թիվը մեծացել է Հրանտ Դինքի սպանությունից հետո։ Թուրք գործչի համոզմամբ իր երկիրը վախենում է առերեսվել սեփական պատմության հետ։ Թուրքիան հենց ցեղասպանական ռեժիմի վրա է կառուցված, ու եթե ճանաչի դա, ամբողջ այդ համակարգը կդադարի գործել։ Քանի դեռ այդ երկրում նոր մտածելակերպ չի ստեղծվել, ոչինչ սպասել պետք չէ։ Ալի Էրթեմը բավարար չի համարի Թուրքիայի կողմից հայոց ցեղասպանության ընդունումը, դատապարտում ու խատուցում է պետք։ Գայանե Բալայան, Հայլուր։ Ավելի քան 100 կոնգրեսականներ ստորագրել են ԱՄՆ սենատում և ներկայացուցիչների պալատում ապրիլի 9-ին ներկայացված բանաձևի տակ, որով կոչ է արվում երկրի իշխանություններին ճանաչել հայոց ցեղասպանությունը։ Այսօր աշխարհի ավելի քան տարբեր երկրներում զոհերի հիշատակին նվիրված երթեր են և հայոց ցեղասպանությունը տարբեր մակարդակներով աշխարհում 31 երկիր է ճանաչել։ Հայոց ցեղասպանության ճանաչման պահանջ կար նաև սովետական տարիներին։ Առաջինը ճանաչեց Ուրուգվայը 1965 թվականին։ Շատ պետություններ ընդունել են ցեղասպանության շխտումը քրեականացնող օրենքներ, այն ընդունող ու դատապարտող բանաձև էր։ Ցեղասպանությունը ճանաչել են Եվրոպայի խորհուրդը, Եվրախորհրդարանը, ՄԱԿ-ի հանձնաժողովները։
Օրեր առաջ Իտալիայի պատգամավորների պալատը հայոց ցեղասպանության վերաբերյալ որոշում ընդունեց ու վերահաստատեց ՄԱԿ-ի ցեղասպանության կոնվենցիայով ընդունած իր հանձնառությունները ու պարտավորությունները։ Հայոց ցեղասպանության 104-րդ տարելիցին նվիրված միջոցառումներին արտասահմանում հայկական պատվիրակությունները սկսել էին պատրաստվել դեռ երկու շաբաթ առաջ։ Որոշ երկրների եկեղեցիներում ամենամյա խաղաղության աղոթք արվեց ի հիշատակ հայոց ցեղասպանության զոհերի։ Ամերիկայի Միացյալ Նահանգների պատմության մեջ գործող նախագահը հայոց ցեղասպանություն բառը օգտագործել է մեկ անգամ 1981-ին։ Նա Ռոնալդ Ռեյգանն էր, ԱՄՆ-ի 40-րդ նախագահը։ Մոտ 4 տասնամյակ անց Միացյալ Նահանգների 50 նահանգից 49-ը այս կամ այն կերպ ճանաչել ու դատապարտել է հայոց ցեղասպանությունը։ Միսիսիպին մնում է ցեղասպանությունը, չճանաչած միակ նահանգը։ Օքսանա Հայրապետյան, Հայլուր։ Հայոց ցեղասպանության կազմակերպիչներից Ջեմալ Փաշայի թոռան Հասան Ջեմալի գրառումը մեծ արձագանք է գտել սոցկայքերում։ Հասան Ջեմալը Թվիթերի իր էջում գրել է «Սիրելի հրանտ, գիտեմ, որ շատ հեռուներում ես, բայց կրկին կիսում եմ ապրիլի 24-ի ցեղասպանության ցավը»։ Թուրքիայի ոստիկանությունը խոչընդոտել է հայոց ցեղասպանության զոհերի հիշատակին նվիրված ակցիային, որը պետք է կայանար Ստամբուլի Սուլթան Ահմեդ թաղամասում։ Մարդու իրավունքների միության Ստամբուլի մասնաճյուղը ամեն տարվա նման այսօր էլ հայոց ցեղասպանության զոհերի հիշատակին նվիրված միջոցառում էր կազմակերպել, սակայն ոստիկանությունը թույլ չի տվել հավաքվել, գրել է ԱԿՕՍ պարբերականը։ Իրավապաշտպաններն ու Թուրքիայի խորհրդարանի հայ պատգամավոր Կարո Փայլանը բողոքել են ոստիկանության գործողությունների դեմ։ Թուրքիայի նախագահ Էրդողան այսօր արխիվների զարգացման գիտաշողովում անդրադարձել է հայոց ցեղասպանության հարցին, նշել է, որ նրանք, ովքեր հայկական հարցի և ահաբեկչության դեմ պայքարի հարցերով Թուրքիային մարդու իրավունքների պաշտպանության և ժողովրդավարության դասեր են տալիս, արյունոտ անցյալ ունեն։ Էրդողանի պնդման, վերջին դարերում մարդկության դեմ իրականացված մեծ ջարդերի պատասխանատուները նրանք են, ովքեր այսօր մարդու իրավունքների և ազատությունների առաքյալի դիմակ են հակել։ Թուրքիայի նախագահը իր խոսքով եվրոպացիներին հիշեցրել է հրեաների հոլոկոստ ոստի մասին, ֆրանսիացիներին էլ 25 տարի առաջ Ռուանդայի 800 000 զոհերի մասին։ Վերջում նորից անդրադարձել է արխիվների բացման թեմային։ Դեպլետ արխիվների başkanlığını մենք բացել ենք մեր արխիվները։ Հայաստան, դու էլ ունես, դուք էլ բացեք։ Եթե երրորդ երկրներում կա, նրանք էլ թող բացեն։ Թող պատմաբանները գան, աշխատեն։ Դրանից հետո մենք որպես քաղաքական գործիչներ կխոսենք։ Իրականությունը գտնել ցանկացող բոլորի համար մեր արխիվների դռները մինչև վերջ բաց են։ Հայկական հարցը շոշափող ոչ մի խումբ կամ պետություն իր պնդումները արխիվներով չեն կարողացել հաստատել։ Շարունակենք թողարկումը։ Հայտնի են Ավրորա համաշխարհային մարդասիրական մրցանակի այս տարվա հերոսները։ Ընտրող հանձնաժողովը 719 հավակնորդներից ընտրել է 3-ին։ Ավրորա մրցանակի դափնեկրի անունը կհայտարարվի հոկտեմբերի 20-ին։ Նախատեսված է $1 million մրցանակային ֆոնդ, որը նա կծախսի շարունակելու համար մարդասիրական օգնությունը։ Դե ցավոք ծերտում ենք ապրում ենք այն աշխարհում, որ մենք ապրում ենք, բայց վերջին 5 տարին այդքան հեշտ տարիներ չէին աշխարհի համար, եւ շատ տարբեր տեղերում շատ ված բաներ ակատարվել, եւ մարդիկ զգացին էլ պահանջը, այդ մոտեցումը, որ մենք ցուցաբերեցինք, ոչ թե հարուստ ազգ, որը արդեն ամենքին հասել է օգնում է ուրիշներին, այլ ազգ, որ ինքն է անցնում շատ դժվար ճանապարհ վերականգնման, վերածնման, խորցում է ասել շնորհակալություն եւ ինչ-որ ձեւով աջակցի ուրիշ ազգերին։ Հայաստանի և Ադրբեջանի արտգործնախարարների վերջին հանդիպումից հետո առաջին անգամ Զոհրաբ Նացականյանը խոսել է այդ հանդիպման պայմանավորվածություններից։ Լրագրողները փորձել են ճշտել, թե արդյոք Լավրովի պլանն է բանակցային սեղանին։ Նացականյանը նշել է, որ հայտարարության մեջ եղածն արտահայտում է այն, ինչ քննարկվել է։ Փաշինյան-Ալիև վերջին հանդիպումից հետո առաջին անգամ հանդիպման ու հետագա զարգացումների մասին խոսեց արտգործնախարար Զորհրաբ Մնացականյանը։ Խոսեց ամեն ինչի մասին ու չասաց ոչինչ։ Մինչ այդ Բաքվում արձագանքներ կային, որ հաջորդ հանդիպումը կլինի Վաշինգտոնում։ Ըստ Զորհրաբ Մնացականյանի, հաջորդ հանդիպման տեղն ու ժամանակը կնշվի այն ժամանակ, երբ բոլոր կողմերը կգան միասնական համաձայնության։ Մենք քննարկել ենք որոշ ես համանախագահներին և երկու նախարարներին է վերաբերվում, յուրաքանչյուրը պետք է ճշտի, հանդիպումից հետո պետք է ճշտի, թե ինչպես է հնարավոր ֆիքսել
այդ ժամկետները եւ հետո կհայտարարենք։ Այո, հնարավոր տարբերակները, գիտեք որ տեղի են ունենում հանդիպումները տարբեր մայրաքաղաքներում, ներառյալ համանախագահ երկրների մայրաքաղաքներում, ու բոլոր տարբերակները բաց են, բայց ճիշտ է, որպեսզի մենք բոլորս պայմանավորվենք, հետո միասին հայտարարենք, ինչպես որ արել ենք։ Ռուսաստանի դեմս արտգործնախարարության խոսնակ Մարիա Զախարովայի ասում է, որ բանակցություններին քննարկվել են նաև լուսման ռուսական տարբերակը։ Խոսքն արդեն հայտի Լավրովի պլանի մասին է։ Մնացականյանը նախասաց, որ չգիտի ինչ հայտարարության մասին է խոսքը, հետո ավելացրեց, որ այն ինչ քննարկել են, ասված է ընդհանուր հայտարարության մեջ։ Այն ինչ որ մենք արտահայտել ենք հայտարարության մեջ, դա արտահայտում է այն, ինչ որ մենք քննարկել ենք։ Ես լրացուցիչ մեկնաբանության կարիք չեմ ունեցել անելու, որտեւ ամենաարտահայտվածը փաստաթղթում, որը մենք միասին համաձայնվել ենք եւ միասին սա մեր միասնական սեփականությունն է այս հայտարարությունը, եւ այնտեղ ամենաասված է, որ մենք քննարկել ենք կողմերի տարբեր մոտեցումները եւ տարբեր այսպես դիրքորոշումները, սա բնական է, սա փաստ է, բայց որևէ փաստաթուղթ մենք այսօր այս փուլում չենք քննարկում։ Իսկ այն ինչ ասված է հայտարարությունից դուրս, մնացականյանը տեղյակ չէ կամ էլ չի մեկնաբանում, անգամ երբ խոսում է Մարիա Զախարովան։ Մենք գիտենք, մենք ինչ ենք անում։ Մենք շարունակում ենք մեր աշխատանքը։ Աղվանասյան Հերիկ Սարգսյան, Հայլուր։ Լրագրողները դիտերակաբերթում նկատել են, որ ՊՎՑ լիազորությունները դադարեցված ղեկավար Դավիթ Սադասարյանը կառավարության գործընկերներից առանձին է եկել։ Պատասխանելով հարցին, հնարավոր է նոր Հայաստանում ինչ-որ մեկի վրա գործ կարել, Սանասարյանն ասել է, բոլոր երկրներում է հնարավոր։ Գլխավոր դատախազ Արթուր Դավթյանն էլ վստահեցրել է, որ Սանասարյանի քրեական գործով օբյեկտիվ քննություն է ընթանալու։ Դավիթ Սանասարյանը ծիծեռնակաբերդ էր եկել միայնակ, ոչ թե իշխանական այլ ներկայացուցիչների հետ։ Լրագրողների բազմաթիվ հարցերին պատասխանելու ցանկություն չունի, կարծում է հարմարոր չէ։ Այսօր ես չեմ խոսելու այս գործից, մնալու եմ օրվա խորհրդին համապատասխան։ Այնուամենայնիվ լրագրողների համառությանը տեղի տվեց։ Կոռուպցիայի դեմ պայքարող Սանասարյանը այժմ էլ պայքարելու է արդարության եւ ուժեղ Հայաստանի համար։ Շարունակելու եմ ապրել Հայաստանում, պայքարել հանուն ուժեղ Հայաստանի եւ որևիցե անգամ չեմ մտածելու այլ երկրներում գտնեմ իմ հանգիստը։ Ես լինելու եմ Դավիթ Սանասարյանն իր փաստաբանի հայտարարությանը, թե նոր Հայաստանում ոչինչ չի փոխվել եւ շարունակվում են մարդկանց գլխին գործեր կարվել, պատասխանում եմ։ Բոլոր երկրներում կարող են նման բան պատահել։ Բոլոր երկրներից բացառություն է նոր Հայաստանը, այստեղ գործեր չեն կարվում։ Հայլուրի հետ հեռախոսազրույցում Սանասարյանին հակադարձեց վարչապետի մամուլի խոսնակ Վլադիմիր Կարապետյանը։ Քնի չկայացրել է իր որոշումը, որը համապատասխանում է օրենքի տարին եւ ոգուն։ Ես կուզեի լսել ուղիղ հենց պարոն Դավիթ Սանասարյանի կարծիքը։ Դատախազ Արթուր Դավթյանն էլ խոստանում է գործի օբյեկտիվ քննություն։ Ինչ-որ գործով հավաքված փաստական տվյալները գրադատավարական օրենքի պահանջին համապատասխան բավարար էին Դավիթ Սանասարյանին մեղադրանք առաջադրելու համար։ Սանասարյանի փաստաբան Ինեսա Պետրոսյանը հայտարարում է, իր պաշտպանյալի հանդեպ իրականացվում է քաղաքական հետապնդում։ Վլադիմիր Կարապետյանը հակադարձում է. Բնականաբար նոր Հայաստանում քաղաքական հետապնդումներ անհնարին են։ Շաբաթօրը կառավարական տանը հանդիպել են Սանասարյանն ու Փաշինյանը, թե ինչ են խոսել, Սանասարյանը չի ուզում պատմել։ Գայանե Բալայան, Աղվանասոյան, Հենրիկ Սարգսյան, Հայլուր։ Այս ժամին լրահոսից այսքանը, Հայլուրին սպասեք 18:30-ին, մենք կրկին կապ կհաստատեք ծիծեռնակաբերդ ու կպատմենք վերջին ժամի նորությունների մասին։